Հետևաբար չեմ կարող ձեզ բավարար պատասխան տալու, ժողովուրդ ջան, կներեք, երբ որ ունենամ տեղեկություն իհարկե թույլ չկա։ Բայց չի էլ ավելացել նրանց թիմը, Ես չեմ այսինքն վախենում այլևս ոչ շրջիկ է այն քահանան, ով համաձայնել է կրճատել պատարագի Եկեք մենք չգիտենք ծանոթ չենք շրջիկ քահանա ունեն չունեն։ Փաստորեն Ես Արքեպիսկոպոս Միրզախանյանը շնորհակալություն էր հայտնում Նիկոլ Փաշինյանին, որ տարիների վեր եկեղեցին եղած խնդիրները ի վերջո բարձրաձայնեց։ Նիկոլ Փաշինյանն այն բանն է, որին պետք է շնորհակալություն հայտնել, որ եկեղեցի ներսում կատարվողը բարձրաձայնել է, այն էլ այս կերպ։ Բազում բազարել է պատկերացնում ինչ ունի։ Իր համոզմունքն է մարդը չարտահայտի։ Այդ իր համոզմունքն է։ Ում հաղթանակն է այն, որ նույն թեմերում, նույն եկեղեցիներում միևնույն հաջորդ կիրակի բնականon են ընթանում ծեսերը եւ առանց արհեստական կրճատումների քահանաների ելույթները։ Հարցը լավ չպատկերացրի։ Եթե կրճատվում են Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, ապա հաջորդ անգամ նույն եկեղեցում նույն քահանան առանց կրճատելու, առանց զեղչելու է պատարագը մատուցում։ Սա ում հաղթանակն է։ Ես չգիտեմ, դեռ հաղթանակ կա թե չկա։ Ամեն դեպքում ԱԱԾ-ի կողմից հոգևորությունը կարծես թե Ջան, այդ ես չգիտեմ։ Ամենայն դեպս էլ ինչ որ անձամբ մեզ է վերաբերում, մենք մեր կեցվածքը արդեն արտահայտել ենք։ Մնացածը այդպես ինչ գործ ունի։ Իզեր կարծիքով ինչու Երևանի թեմի քահանաները ցույց չեն տալիս դիրքորոշում։ Նրանք նույնիսկ Facebook-ներից են կորել։ Մենք քահանաներ ունենք, որ շատ ակտիվ են եւ հարցազրույցներով, եւ հանրային շփումներում։ Նրանք նաեւ ակտիվ են եղել Սրբազան պայքարի շրջանում, բայց այս շրջանում նրանք անհետացել են սոցցանցային տիրույթներից եւ չեն ուզում իրենց դիրքորոշումը Երևա։ Ճնշումներ կան նրանց վրա։ Չեմ կարծում, չգիտեմ, կարող է զգուշավորությունը ինչ իմանամ։ Իրենց պետք է հարցնենք։ Բայց ամեն ինչ շատ հստակ չէ, կարելի է զգուշավորություն։ Ես Շիրակի թեմի հոգևորական եմ, Երևանի հոգևորականի փոխարեն ոնց պատասխանեմ։ Գիտեք, Նարեկ Սրբազանի հետ խոսել եք Վազգեն Միրզախանյանին, Գևորգ Սրբազանին եւ մյուսներին, ինչու էր հրավիրել Գյումրի կամ երբ էր հրավիրել։ Բայց դուք Նարեկ Սրբազանի տեղը չգիտեք։ Գիտենք, բայց ես իրա փոխարեն ոնց եմ պատասխան տալ։ Գուցե խոսել եք իր հետ, դուք էլ գիտեք։ Ես բայց իր փոխարեն չեմ կարող պատասխան տալ, չէ՞։ Բայց մեկնաբանություն կամ խոսել եք դուք արդյոք իր հետ։ Ձեզ չի մտահոգել այդ հարցը։ Ես մինչև որ իր հետ կխոսեի, ես իմ մեջ որոշակի ենթադրություն ունեմ։ Ունեցել եմ, չեմ սխալ։ Բայց լավ, այս ամենը ըստ ինչ խոսում կարող է հանգուցալ ուսվել։ Իշխանությունը որևէ կերպ չի այսպես։ Երեխեք ջան, մի բան կարող եմ ասել։ Դե ներկայում մենք ոնց ենք պատկերացնում ամեն մեկս։ Բայց պատմությունից կարելի է նման դրվագները վերցնել եւ նաեւ դրանց եզրակացնել, թե սա ինչ հանգուցալ ուզում է ունենալու։ Պատմական բոլոր դրվագներում եւ պատմական որ դրվագի հետ են նույնանում Նիկոլ Փաշինյանի գործողությունները։ Երեխեք, պատմության մեջ հասարակ ինչ կատարվում է։ Քրիստոնեական եկեղեցին 2000-ամյա եկեղեցի է եւ դրա անբաժանելի մասն է հայ առաքելական եկեղեցին, որը նույնպես 2000-ամյա եկեղեցի է, որից 1700 տարին pedagogan կարգավիճակով։ Հիմա իհարկե pedagogan չէ։ Ուրեմն այս ամբողջ 2000 տարվա ընթացքում եկեղեցին միշտ ունեցել է իր վրա բախումներ եւ բոլոր տեղերից ինքը դուրս եկե հաղթանակած։ Այսինքն դες չի ընկճում եւ չի վախեցնում Փաշինյանի համարձակ սցենարները։ Երեխեք ջան, անունները տալիս եք, դա ինձ շատ չի հետաքրքրում, թե ում սցենարն է։ Ինքը իրենն է, ումն է, եկեղեցի խոսքով ասած մաքրելու տեղապահի ընտրության հարց է քննարկում, Ինչ անենք։ Սրանք որևէ Դրանք մեզ չեն հուզում։ Մեր եկեղեցին ասում եմ անցել է ճանապարհներ։ Նիկոլ Փաշինյանի քայլերը որևէ արդյունք չեն տալու։ Եկեղեցին մնալու է այնպես, կաթողիկոսի գլխավոր։ Երբևէ եթե պատմության մեջ լսած լինեք, որ որևէ մի անհատ մարդ արարած դուրս եկե Աստծո դեմ ապստամբել եւ հաղթել է, այստեղ կարող եք այդ հարցերը տալ։ Իսկ եթե շատ հոգևորականներ համարում են, որ սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի ծրագիրն է, այլ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես իրագործում է Փաշազադեի պլանը, այս դեպքում մենք էլի նույն համարձակությամբ կասենք, որ հաղթանակը միևնույն է եկեղեցու։ Եթե շատ հոգևորականներ այդպես են մտածում եւ արտահայտում, իրենց պիտի հարցնեք։ Չէ, այդուհանդերձ, եթե համարենք Աստված միարասե, որ այս ծրագիրը ոչ թե փոքրիկ ԿՊ-ական խմբակի ծրագիրը, այլ մասշտաբային եւ արտաքին ճնշումներով են, էլի մենք նույն վստահությամբ կարող ենք ասել, որ եկեղեցին է հաղթելու։ Միանշանակ։ Ուրիշ կարծիք չկա։ Եթե պետությունը պարտվում է, եկեղեցին միևնույն հաղթում է։ Միանշանակ, ուրիշ կարծիք չկա։ Այս բարակամ էլ եկեղեցին հաղթելու է։ Անպայման։ Հիմա էլ եկեղեցին իր հաղթական ընթացքի մեջ է։ Ինչպես, երբ որ 10 եպիսկոպոսներ
Փաշինյանի ունի։ ձեռքտեսը։ Ինչ կապ ունի։ Մեկը եկեղեցին իր հաղթական ընթացքի մեջ է։ Որովհետև եկեղեցու գլխին Քրիստոսն է։ Իսկ Քրիստոսն է հայտարարել է, որ ես հաղթեցի աշխարհին։ Եվ մենք այդ հաղթանակի ճանապարհով ենք գնում։ Ես անձամբ չունեմ մտահոգություն։ Մտահոգություններ չկան, որ եւս այդ հսկողականներ կմիանան, այդ հսկողականների զորքերի իշխանության Այդ կարող է լինել, բայց դա մտահոգիչ չէ։ Ցավ է, բայց ոչ մտահոգիչ։ Կարծում եմ, այսպես Եկեղեցու ներսում չի լինում բարակ։ Եկեղեցու ներսում լինում են առանձնացումներ, որոնք ինքնաբերաբար եկեղեցուց դուրս են համարվում, եւ եկեղեցու ներսում մնում է չպարակված։ Շնորհակալություն դուք։ Խնդրեմ։